Բարև ձեզ, հարգելի հայրենագիտներ, մեր հայացք Երևանից հերթական հաղորդումն է, եւ ինչպես ձեզ ասել եմ, այս հաղորդաշարը հատուկ նպատակով է ներկայացվում ձեզ կուսակցության տեսակետը, քրիստոնեա-ժողովրդավարական կուսակցության տեսակետը տարբեր իրադարձությունների վերաբերյալ ներկայացնելու խնդրով, մեկ, երկրորդը ուրեմն պատմական անցյալի վերաբերյալ ուրեմն վերջին, այսպես ասած, ճշմարտությունները փորձել վերհանելու եւ ձեզ ներկայացնելու փաստեր, որոնցից քաղաքացին շատ անգամ տեղյակ չէ, կամ եթե տեղյակ է, խեղաչուրված է եւ այդ խեղաչուրում այսօր օգտագործում է Հայաստանի Հանրապետության եւ գործող իշխանության դեմ եւ նրանց դեմ, ովքեր դուք եք, ովքեր պաշտպանում են Հայաստանի պետականությունը։ Դրանք լինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, թե լինեն հայրենիներ աշխարհի տարբեր ծայրերում, ինչ-ինչ հանգամանքներով սփռված։ Ուրեմն երկու հարց եմ ուզում շոշափեմ։ Ինչ վարքագիծ դրսևորեց Հայրենիքի փրկության կոմիտեն 1921 թվականի փետրվարի հեռավոր տարիներին եւ Հայրենիքի փրկության կոմիտեն, որը գլխավորում էր հայտնի քաղաքական գործիչ, դասնակցության բյուրոյի անդամ Սիմոն Վրացյանը եւ նրա ընկերները։ Դա շատ կարեւոր է, որովհետեւ այս փաստի մասին նրա արտաքին քաղաքական գործնեության վերաբերյալ շատ բան թաքցվում է, մի պարագայում իմացողների կողմից դիտավորյալ, իսկ մյուս պարագայում չիմացողների կողմից տգիտությամբ եւ այսօր ուրեմն հատկապես ազգայնական կոչված ծայրահեղ, այսպես կոչված ծայրահեղ ազգայնականների կողմից անտեսվում է այդ փաստը, եթե չգիտեն շատ վատ է, եթե գիտեն շատ ավելի վատ է, ուրեմն ոչ չեն ասում, ուրեմն դա առաջինը դրա մասին եմ ձեզ ասելու, երկրորդը դրա շուրջ մի ցավոտ հարց կա, որ արդեն 4-5 տարի է ըստ էության ցնցում է հայ հասարակությունը եւ ինչպես ասում են մարդիկ կան, հատկապես Ղարաբաղյան կլանը եւ հակահայաստան գործիչների խումբը, որոնց նպատակը Հայաստանը ռուսական տիրակալության տակ անցկացնելն է եւ իրենց կողոպուտի տարիները, հերոսության տարիներ ներկայացնելը, այս ուրեմն շրջանակների կողմից շրջանառված հողատու տերմինի մասին եւ ովքեր են իրական հողատուները։ Ուրեմն այս երկու հարցը կարևոր հարցեր են մեզ համար, կարծում եմ, եւ դրանք ի վերջո պետք է քննվեն անկախ Հայաստանի ինքնիշխան իրականության տեսակետից։ Ուրեմն այսպես, ասեմ հետևյալը, որ ուրեմն մենք ինչպես տեսնում եք, դժվարին ժամանակներ ենք ապրում, որպես Հայաստանի Հանրապետություն, բայց որպես Հայաստանի Հանրապետություն միայն մենք չէ, որ դժվարին ժամանակներ ենք ապրում, դժվարին ժամանակներ է ապրում ամբողջ աշխարհը եւ դա կախված է, որի մասին խոսել ենք մենք, Միացյալ Նահանգներում հանրապետական կուսակցության հաղթանակի եւ ուրեմն Միացյալ Նահանգների ընտրված նախագահի երբեմն անհասկանալի, երբեմն հեղեղուկ թվացող, բայց ըստ էության մեջ իմ կարծիքով հետեւողական կերպով հանրապետական կուսակցության կոնցեպցիան իրականություն դարձնելու ձգտումով։ Ուրեմն սա շատ ուրեմն սկզբունքային նշանակություն ունի մեզ համար։ Եվ հիշեցնեմ, որ նորից մենք իրադարձությունները գնահատում ենք ինչպես պատմական, այնպես է քաղաքական, արդիական հարցերը, բացառապես Հայաստանի անկախ ինքնիշխան հանրապետության տեսակետով, որը ուրեմն իրավունք ունի ինչպես ցանկացած նորմալ մի ժողովուրդ, ոչ հիվանդ ժողովուրդ, լինելու ազատ, անկախ եւ մի ժողովուրդ, որի ճակատագիրը բացառապես ինքը պետք է տնօրինի, բայց որի մեջ կա մի հաստ հայրենադավ, կներեք հայվանների շերտ, որը իրեն տգիտության ինչ-ինչ պատճառով կամ
չիմացության, բայց ագրեսիվ ակտիվության տեսակետով, որը փորձում է Հայաստանը վերադարձնել մեռնող կայսրության ուրեմն գիրք, մի ուրեմն կայսրություն, դա չասենք կայսրություն չէ, պետություն, որը մի քանի օր առաջ վեճ տվեց Արցախի հազարավոր տարիների գոյության եւ դա Հայաստանի թշնամի պետություն, ուրեմն Ռուսաստանի մասին է։ Էշի տեղ դնել կներեք պետք չի իրեն եւ ուրեմն Կազակի թուրը ուրեմն թուրքական յաթաղանի հանդեպ երջանկության ուրեմն առիթ ներկայացնել այսպես չնայած մահացողի համար ուրեմն նույն բանն է Կազակի թուրը թե թուրքի զինվորի ասկարի յաթաղանը դրանց մեջ տարբերություն չկա ես հիշեցնեմ հետեւյալը մինչև խոսքի բովանդակությանը կասնեմ մեր մեծ մտավորականներից մեկը ուրեմն Ռաֆայել Իշխանյանը ասում էր ինձ համար եւ հայերիս համար հեշտ նշանակություն չունի թե հայը ռուսահայ է թե հայը թուրքահայ է մեզ համար կարևոր է որ հայը հայ լինի եթե հայը հայ չի ջանդամը լինի ասում ուզում է ռուսահայ լինի ուզում է թուրքահայ դրանք մեզ համար միևնույն բանն են սա նաեւ ինձ համար մի տարօրինակ անձնական բան ասեմ տարօրինակ է որ այս խոշոր հայ մտածողի Ռաֆայել Իշխանյան կրկնում եմ սերունդները ուղղակի գործում են իրենց եւ պաշտպանում են մի տեսակետ որը ռսաստրուգությունն է եւ տարօրինակ բան է ուրեմն իրենք ես եմ հիշեցնում Ռաֆայել Իշխանյանի մասին եւ ոչ իրենք որոնք պարտավոր էին նայել հարգելու իրենց հոր աներոջ ուրեմն իրենց հարազատի մտավորական մեծ կերպարի մասին իրենք պետք է օգտանեին ուրեմն սա այսպես հիմա կոնկրետ ասեմ հետեւյալը դուք գիտեք որ ընդհանրապես այս Թուրքիայի հետ հարաբերությունների կանոնավորման հարցը Թուրքիայի հետ հարաբերականավորման հարցը եւ Ռուսաստանից փոխվելու խնդիրը հայ հասարակությունը ցնցում է եւ այդ պարագայով ժողովրդավարության թույլ կազմվածքի պայմաններում հայ հասարակությունը խփվում է պատից պատ մի մասը գոռում ճչում է մյուս մասը ուրեմն չգիտեմ ինչ անում եւ այս պայմաններով մենք որպես ազգային հավաքականություն գոյություն չունենք պառակտված ենք եւ այդ պառակտված պայմաններում այն չնչին փոքրամասնությունը որը ռուսական ուրեմն Կազակի սմբակների համը տեսավ եւ հայտնվեց Բաքվի բանդերում սրանք եւ սրանց նմանները նորից փորձում են ուրեմն Ռուսաստանի չեղած վարկը եւ փառքը պահելու համար պայքար մղել հիմա ասեմ հետեւյալը ուրեմն դուք եթե չգիտեք ասեմ ձեզ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին հայտնի է որ ռուսական օկուպացիան տիրակալեց առաջին հանրապետություն եւ այդ օրը Հայաստանի հանրապետության կործանման օրն է ես ձեզ ասեմ որ մեր ազգային պետություն առաջին հանրապետությունն էր մնացածը սովետական Հայաստանը որ առաջացավ դա ռուսական տիրապետության մի գուբերնիա էր այդպես ասենք իհարկե որոշակի կարգավիճակով բայց ռուսական օկուպացիայի տակ հայտնված այն տարածքն է որտեղ մենք ապրում ենք եւ շատ արագությամբ շատ մեծ արագությամբ ուրեմն այդ Հայաստանի հանրապետությունը առաջին հանրապետությունը որը 1920 թվականի ամռանը ուներ շուրջ 71000 քառակուսի կիլոմետր տարածք ուրեմն տարբեր գնահատականներ կան մի քիչ ավելի 1000 ավել 1000 պակաս այդ հանրապետության կառուցվածքի մեջ մտնում էր Կարսը նահանգը Օլթին Արդահանի մի հսկայական մասը եւ Կարսի աշխարհահռչակամրոցը որը բոլշևիկյան հայ բոլշևիկների ստորության դավաճանության հետևանքով հանձնվեց թուրքին ռուսների հրամանով այնպես ինչպես Շուշին այսօրվա հայ գեներալ կոչված ոչնչությունները հանձնեցին Ադրբեջանին Պուտինի ցանկությանը համապատասխան դրա համար Շուշիի պաշտպանությունից որը մեկս ոչ մեկի պատմածից ոչինչ չենք հասկանա
խրթին անհասկանալի, բայց ադրբեջանական տիրակալության տակ։ Այս երկուսի ճակատագիրը ուղիղ նման է եւ երկուսն են եղել ազգային դավաճանության արդյունքով։ Առաջին պարագայում բոլշևիկների, երկրորդ պարագայում Հայաստանում գողապետության ոչնչություն գեներալ գնդապետների եւ 3 նախագահների օրհնանքով։ Միանշանակ 3 նախագահների, որովհետեւ դուք պետք է հիշեք, որ 44 օրյա պատերազմում ուրեմն Ստեփանագերտում հանգարց հայտնվեցին 3 նախագահներ կամ դրանց դուրսբերծողները, ուրեմն ամեն մեկը իր հանճարեղ տգիտությամբ եւ հակահայաստան դիրքորոշումով եւ ուրեմն եւ բազմաթիվ նախկին падգամավորներ, հանրապետականներ, ուրեմն ես չգիտեմ, ուրեմն մնացած է, դուք գիտեք, որ նաեւ ազգային ջոջեր եղան, որոնք որպես հեծելազոր նիվաները վերցրեցին, գնացին անդառներում թաքնվեցին, խորոված արեցին, վերադարձան որպես պատերազմի մասնագետներ։ Այս բոլորը դավադրության մասնագետ են, նկատի ունեցեք։ Եվ այստեղ ովքեր էին իրար հետ։ Այստեղ էին Հայաստանի ազգային բանակը, այն եղածով, այն զինվորականներով, որոնք չդավաճանեցին հրամկազմի մասին է, մի քանի գեներալ չեմ կարող ասել, որ չի դավաճանել եւ ոչ մեկի քթից արյուն չի եկել, գնդապետներ, մայորներ, կապիտաններ եւ մակարող զինվորականությունը, մակարող զինվորներ եւ այստեղ մենք գրեցինք մեծ բարդություն եւ մեծ կորուստներ։ Դուք պետք է հիշեցնեմ ձեզ, որ այդ օրերին են նաեւ հանրապետական եւ այս սրանց արփանյակ ուրեմն արփանյակ падգամավորական խմբեր հավաքվել էին Ստեփանագերտի հյուրանոցներում եւ պատվալներում իրենց տեղը իսկական, դրանք ազնվական երբեք չեն եղել, չեն կարող լինել, ուրեմն արաղ էին խմում եւ տեսնում էին ինչպես է պարտվում Արցախը հայկական։ Նպատակը մեկն էր, Մոսկվայի արչը, Մոսկվայից խնդիր էր տրված Արցախը տալ վերադարձնել Ադրբեջանին, դրա համար էլ մեծ հայասեր Պուտինը հետո հայտարարեց, որ Ռուսաստան Արցախը Ղարաբաղը եղել կա եւ մնում է Ադրբեջան։ Եվ այդպես է տեսակետ չի փոխել, որի մասին հետո հայտարարություններ եղան Շոյգու եւ մյուսներ գոմ չեր կարասեն շատ է ասվել եւ ուրեմն որի իսկական խնդիրը Հայաստանում ընդրված իշխանությունը տապալելն էր, հատկապես դուք հիշում եք Հայաստանում վարչապետավորս, որ կազմակերպվեց այս փալասների կողմից, ռուսական ագենտուրայի, Հայաստանը կողոպտածների եւ ուրեմն մեր ժողովրդի արյան շահառուների, որոնց ուրեմն տեսք անգամ տեսքն էլ հայկական է, իբրև թե չնայած մեջները որ նայեք, դրանց մեջ մոնղոլ թաթարական տեսքով հայեր շատ կան։ Ուրեմն տեսեք ինչ է լինում։ Հիմա պատմական անցյալին ասեմ, ինչու ես փետրվարյան հեղափոխությունը հիշեցի։ 1920 թվականին Հայաստանը մոտավորապես այդպիսի տարածքով սովետականացավ, որի երրորդ կետը համաձայնագրի, Երևանյան համաձայնագիրը ասվում, Ռուսաստանը այդ հանրապետությունը խոստանում էր հովանավորել, պաշտպանել եւ այլն եւ այդ տարածքով ճանաչեց որպես ինքնուրույն պետություն, բայց ինչպես որ եղել է պատմության մեջ, հերթական անգամ քաշեց, կներեք բառի համար, խաբեց եւ ուրեմն դավաճանեց հայ ժողովրդին։ Ուրեմն Մոսկվայի դաշնագրով 21 թվականի Հայաստանի Հանրապետությունը մարտի 16-ի մասին է խոսքը, մոտավորապես այն տարածքը ստացավ, ինչ որ այսօր կա։ Մոտավորապես 30,000 քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը այնքան տարածք ունի, որոշակի կրճատումով, որոշակի 1500 ուրեմն քառակուսի մասին է խոսքը, 29.8 որ ասում են եւ այլն, ուրեմն այդ ժամանակ Հայաստանը ստացավ այն կերպարը, ինչ որ այսօր մենք ունենք որպես Հայաստանի Հանրապետություն, եւ դա ռուս-թուրքական եղբայրության պայմանագրի գործողության արդյունքն է։ Ուրեմն ոչ մեկ իրեն կույսի տեղ չդնի եւ ոռնոտ չդնի, թե ինչու, որովհետեւ չնայած կար տարբերակը։
Եթե Հայաստանի Հանրապետությունը պետությունը դառնում էր արդիական, եթե նրա զինված ուժերը պատրաստվում էին, եթե Արցախում այս գերմանիշների փոխարեն, որոնք այսօր Բաքվում որոճում են եւ վայելում Ալիևի հյուրընկալությունը, եթե երկիրը կառավարեին իսկական գրակետ, զարգացած ստամոքսները չուրեցրած գեներալներ, գնդապետներ եւ նախագահներ, վստահ եղեք, որ այս աղետը մեզ հետ չէր պատահի եւ մենք կունենայինք Արցախն այնպես, ինչպես որ մենք ուզում էինք, բայց դուք գիտեք, որ այդպես չեղավ։ Հիմա ինչու Փետրվարյան ապստամբություն, ահա այս վիճակում էր, եւ Հայաստանի նախկին իշխանությունները 1920 թվականի մասին էր, բյուրո կառավարությունը, որ փոխվել էր, ուրեմն այն ժամանակվա հայրենասեր իշխանությունները տեսնելով ռուսների խարդավանքները եւ հասկանալով, որ ռուսները իրենց խոսքը չեն պահելու եւ Հայաստան նվիրաբերելու են Ադրբեջանին, Կարսի Արդահանի մասը Թուրքիային, Մասիս Սարը ուրեմն Թուրքիային, այսինքն Սոլմալու Իգդիրը, իսկ Նախիջևանը ուրեմն Ադրբեջանին, դա Շարուր Նախիջևանի հատվածն է, որը Հայաստանի առաջին հանրապետության անբաժան մաս էր եւ անգլիացիների օգնությամբ ինչպես Կարսը, այնպես է Նախիջևանը միացվել էր Հայաստանին, իսկ եւ այսպես գումարած, իսկ Արցախը հանկարծ հայտնվեց դարձավ ինքնավար մարզ Ադրբեջանի կազմում։ Եվ այսպես Հայաստանը 21 թվականին դարձավ 30,000 հարուսային հանրապետությունը, որի համար այսօր մենք դուք պայքար ենք մղում, որ այս հանրապետությունը փրկենք եւ ազատ անկախ հանրապետություն եւ պետություն ունենանք։ Իսկ ինչ է նշանակում Փետրվարյան ապստամբությունը։ Հայաստանի նախկին իշխանություններն առաջին հանրապետության մասին է խոսքը, տեսնելով ռուսական խապկանքը եւ թուրքերի հետ սիրախաղը 21 թվականի փետրվարի 18-ին ապստամբություն կազմակերպեց։ Երկրում ստեղծվեց անկախ պետականություն, մի քանի օրով ուրեմն կազմավորված նոր զորամասերը ջախջախեցին Կարմիր բանակին, դուրս շպրտեցին Հայաստանի որոշակի տարածքից, դա Գառնին էր, ունեմ Կոտայքի շրջանից, Արարատյան դաշտից, մի խոսքով դուրս շպրտեցին եւ ստեղծեցին ժամանավոր կառավարություն հայրենիքի փրկության կոմիտե։ Այդ փրկության կոմիտեն գլխավորում էր ուրեմն Սիմոն Վերացյանը, դաշնակցական, որի զինված ուժերի հրամանատար նշանակվեց հայտնի Կուրո Թարխանյանը, սպարապետ էր կարծեմ կոչվում, թե չէ, մի խոսքով Կուրոն, եւ մնացածները, ովքեր վերջին ճիգն արեցին անկախ պետականության փրկության համար։ Եվ դա դաշնակցության քաղաքական ուղեկիզներ, Հայաստանը անպայմանորեն պահել անկախ պետականություն։ Տեսնելով ռուսական խարդավանքները, Հայրենիքի փրկության կոմիտեն հերակիր ուղարկեց Անկարա, այն Անկարան, որ այսօր Թուրքիա, որոնց դաշնակցությունը միացած Հայաստանի օլիգարխիայի հետ, այն գողապետության բարագլուխների դեմ գրիվ է տալիս այդ նույն ուրեմն քաղաքականության դեմ։ Առաջին անգամ, որը փորձել է կանոնավորել Հայաստանի պետության որպես հարաբերությունները ուրեմն Թուրքիայի հետ, եղել է հենց Հայրենիքի փրկության կոմիտեն, ամենանշանավոր դաշնակցական ուրեմն Սիմոն Վերացյանի ղեկավարությամբ Հայրենիքի փրկության կոմիտեի ուրեմն բանով։ Այնտեղ էր նաև Ռուբեն Տերմինասյան եւ այլն, բայց հաջողություն չունեցավ Անկարան, այսինքն հաշվում են այն բանը, որ Թուրքան հավանաբար կոժանդակի Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի Հայաստանի պետականությունը մնա որպես անկախ պետություն, ուղղակի տեղյակ չէին, որ արդեն Հայաստանը վաճառված էր ռուս-թուրքական համաձայնությամբ, ներքին պայմանագրով եւ պայմանավորվածություններով։ Չեմ կերկարացնի, ովքեր կուզեն այդ իրադարձությունների բում բովանդակությանը ծանոթանալ, ես ձեզ առաջարկում եմ տպագրվել է Երևանում, ուրեմն Սիմոն Վերացյանի հուշերը կարդալ, Հայաստանի Հանրապետություն, ամեն ինչ մանրամասնությամբ գրված է, թե այդ սերունդը, որպեսի անկախ Հայաստանը պահի, ինչ տառապանքներ եւ ինչ գործողություններ արեց, բայց չհաջողվեց։ Եվ փորձեց նույն այդ հենց այդ կառավարություն Հայրենիքի փրկության կոմիտեն
40 օր տապալելով ռուսական իշխանությունը առաջին եղել է աշխարհում առաջին ժողովուրդը, որը ռուսական իշխանությունը տապալել է ուրեմն աշխարհի պատմության մեջ, դա եղել է հայ ժողովուրդը եւ այդ ղեկավարել է Սիմոն Վրացյան այդ կառավարությունը։ Կրկնում եմ, փորձեցին Քեմալի հետ լեզու գտնել, բայց Քեմալն արդեն Լենինի հետ, Լենինն արդեն այդ բոլոր պայմանագրերով եւ այնով, որը կնքվեց հետո մարտի 16-ին, բոլորը Հայաստանը վաճառել էր մի խոսքով արդեն։ Ուզում եմ ասել, որ Հայաստան այսօրվա կառավարություն եւ նրանք, որոնք փորձում են ուրեմն իսկական անկախ ազատ սուվերեն, ինչպես ասում են, ինքնիշխան պետություն ունենան, սա երկրորդ դեպքն է։ Առաջի դեպքն արել է Դաշնակցության բյուրոն, ուրեմն Սիմոն Վրացյանի գլխավորությամբ։ Եղավ հայրենիքում գործող բյուրոն։ Ուրեմն սրանք փաստեր են եւ ասացի որտեղից կարդա։ Կարող եք կարդալ նաեւ Ալեքսանդր Խատիսյանի երկրորդ Հայաստանի Հանրապետության երկրորդ վարչապետներ, նրանք կարող եք նրա աշխատանքը կարդալ Հայաստանի Հանրապետության ծագումն ու զարգացումը։ Ես սրանցից ոչ մեկը չեմ ասում Ռուբեններ, Սեպուհներ, Դաշնակցության գործիչներ են սրանք։ Ոչ մեկի մտքով չեր անցնում, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է միացնեն Ռուսաստանին եւ դա դառնա ռուսական գուբերնիա, ինչպես որ հիմա են ասում։ Մինչև արյան վերջին կաթիլը կռվեցին, բայց ուժերը անհավասար էին, ռուսական դավադրություններ էներ, ինչ որ հետո եղավ եւ Հայաստանը այդ օրերից վերածվեց 30,000 քառակուսի կիլոմետրի։ Ուրեմն այստեղ ոչ մի գաղափարական կներեք կույսի, ուրեմն այն փողոցում կանգնելու պատեհությունը չկա։ Այդ տարիներն էր, որ ես ցեզ ասեմ, մի անգամ ես Facebook-ով հրապարակել եմ, նյութի մասին խոսել եմ, բայց այսօր կհիշեմ։ 1923 թվականի հունիսին թե հուլիսին Բոստոնում հրապարակվող հայրենիք ամսագրում մեր ժողովրդի լավագույն շատ ուրեմն էթնոգրաֆներից, ազգային գործիչներից, լավագույններից մեկը Արտաշես Սաբեղյան, ուրեմն շատ կրթված զարգացած գերմանական համալսարաններ աշխատանք հրապարակեց, որտեղ առաջին անգամ խոսեց եւ օգտագործեց իրական Հայաստան տերմինը, տեսնելով եւ այս Հայաստանը ձեր աչքերի առաջ բերեք այն 30,000-ը, որը կար, շատ ցավով նկատեց, բայց ասեց հետեւյալը. Գրեթե բառացիորեն հիշեցնում եմ դա, սա եւս դաշնակցական է, նկատի ունեցեք։ Ուրեմն եւ մնաց դաշնակցական, այդպես էլ ուրեմն իր ամբողջ կյանքն ապրեց ազնիվ հայրենիքին նվիրված Ռուսաստանի դեմ ունենալով այն ինչ որ դուք ունեք մեծ մասը այսօր Արցախում մեր ժողովրդի ուրեմն արյունը հեղեր տալու թուրքերի կողմից եւ փախուստը կազմակերպելու էթնիկական այն Ռուսաստանի, որը նույնն է ոչնչով չի փոխվել, ոչ մի բանով չի փոխվել։ Եվ այստեղ կույս խաղալը շատ վտանգավոր է, նաեւ անշնորհակալ գործ է։ Ուրեմն այսպես Արտաշես Սաբեղյան այդ հոդվածում այդ մասով գրում է, որ ահա սա է այն իրական Հայաստանը, դա իր բառերն են, որ այդուհանդերձ ասում է, որ Հայաստանի ողնաշարն է եւ դարերով այդ Հայաստանը ուրեմն խաղացել այդ ողնաշարի դերը, որի շուրջ Արարատյան դաշտի ձգվածությամբ, ինչ որ քարտեզ տեսնում եք, Երևան մայրաքաղաքով հազարամյակներով խաղացել է Հայաստանի պետնականության ողնաշարի դերը։ Այսքան չեմ ուզում երկարացնել, որտեղ կարևորը դա չի։ Կարևորն այն է, որ ես ցես հաղորդեցի, որ առաջին անգամ, երբ Հայաստանի անկախ պետականությունը փրկելու խնդիր է եղել, առաջին անգամ Թուրքիայի հետ հարաբերությունների կանոնավորման բառն ասում եմ, հանկարծ կներեք ոչխարներ, անասուններ, չեկիստներ, թուրքիշներ, հա, ռուսի ռսացած թուրքիշներ, արևմտամետներ, արևելամետներ, կներեք բառի համար չխառնվել իրար եւ չսկսեն վայնասունը։ Առաջին անգամ այդ փորձն արել է կանոնավորման բառն ասում եմ, Թուրքիայի հետ հարաբերությունների կանոնավորման հարցը, որպես Հայաստանի անկախ պետականությունը պահելու միջոց, առաջին անգամ արել է հայրենիքի փրկության կոմիտեն, որի մասին հետո խոսում է նաև Արտաշես Սաբեղյանը, եւ դրա
կառավարության հիմնական մասը կուսակցական առումով դաշնակցականներ էին եւ սոցիալ-դեմոկրատներ կային մեջները։ Հիմա սա ուզում եմ փակեմ այս հարցը եւ վայնասունը դադարեցվի, որովհետեւ այս վայնասունը բարձվում է, ուրեմն բարձրացվել է Գումայրի դրա անունը պիտի փոխվի, հայերեն դարձվի Գումայրի քաղաքի, ուրեմն ընտրությունների պարագայով տկետներ, շարլատաններ, ուրեմն ռեսաստրուկներ, քոցեր, մի վայնասուն են դրել, նույնիսկ խոսում են այն մասին, որ Պետդումայից պատգամավոր պիտի գա։ Ես ապուշը չի հասկանում, որ հիմա եթե ասում եք, որ ձեզ օգնելու է գալիս Պետդումայից որևէ մեկը, նկատի ունեցեք, դա վարկապետում է ձեզ, դա ձայներ է կրճատում։ Այնքան տկետ են, որ ուզում են այսօր գողական բարքերով Գյումրին կամ Գումայրիում քաղաքային իշխանություններ ձևավորեն, այդ Պետդումայից մարդ բերելը նշանակում է տղա բերելը։ Ուրեմն այս ապուշները որոշել են գողապետություն եւ գողականություն Հայաստանում պահել։ Այ եթե նույնիսկ սրանք շնորհք ունեին, հետաքրքիր որ հակուսներն եվրոպական է։ Եթե Մոսկվայի Պետդումայից պետք է բերեք հայվաններ, ուրեմն դուք պետք է հակնեք ձեզ անպայմանորեն թաթարի կամ մոնղոլի կամ էլ ռուս բոյարների հակուստ։ Փողկապներ կապեք, այդ իմացեք, փողկապը վերնաշապիկ եւ կոստյումը, որ հակնում եք եւ սափրվում եք, դա բառացիորեն եվրոպական հակուկապ է, ուրիշ ոչինչ։ Հասկանում եք ոնց է։ Եվ վստահաբար ես շորտին առաջարկում եմ դրանց գրբաններ ստուգեք։ Որևէ մեկի գրբանում, եթե ռուսական ռուբլի գտնեք, ես պատրաստ եմ ուրեմն ասելու, որ ես սխալ եմ։ Հաստատ դոլար է, նույնիսկ դրամ չի կարող լինել, որովհետեւ սրանք դոլարամերներն են, բայց դոլարամերն ռուսական ռոզնիվով։ Եվ այսպես, այստեղ իհարկե մենք հասկանում ենք, որ Գումայրիում ռուսական գաղտնի ծառայությունը պիտի ուժեղ լինի, որտեղ սա այն կետն է, որտեղով Հայաստանի արք ու վաճառքը կազմակերպվել է ցարիզմի ժամանակ, սովետական իշխանության տարիներին եւ այսպես շարունակ։ Հիմա փոխանակ ազգի ռեսուրսը կենտրոնացնելու այս քաղաքում քաղաքային տնտեսության, քաղաքի վիճակը քննելու, ուրեմն քաղաքական տկետները մտել են մի ցեխի մեջ, որից իրենք նախ չեն կարող դուրս գալ, որտեղ ուղեղները գողականությունից բացի ոչինչ չունի եւ ուրեմն չի կարող ուրեմն մեզ ապակա ունենալ։ Այս հայրենիքի փրկության կոմիտեի մասին, եթե Գումայրիում ծավալված այս ռսահիվանների, ռսակոծերի աղմուկ աղաղակը չլներ, ես ընդհանրապես այդ հարցին չէի անդրադառնամ, ուրիշ առիթով կասեի։ Ուրեմն առաջարկեմ նաև սիրելիներ, Հայաստանում լույս է տեսել հետսովետական տարիներին Հայաստանի հայկական հանրագիտարան 4 հատորով։ Ես ձեզ առաջարկում եմ կարդալ ավելի հանգամանորեն հայրենիքի փրկության կոմիտեի մասին լուր, այդ հոդվածը դուք ամեն ինչ կտեսնեք եւ կտեսնեք թե ովքեր են վայրահաճում մեր պետության դեմ եւ մեր գործող իշխանությունների դեմ, որոնց նպատակը մնում է նույնը, որտեղ Մոսկվայի ազդանությունը չեն կատարել, տապալել սեփական երկրում իշխանությունը։ Եթե չեն կարող, դա չեն կարող հաստատ, ուրեմն երկիրը տևականորեն ամիսներ տարիներով պահել ուրեմն անկայունության, քաոսի եւ անկառավարելիության վիճակում ինչ-որ բան իրենց հաջողվում է։ Ես Հայաստանի Հանրապետության իշխանություններին առաջարկ եմ անում տնտեսական վնասները 4 տարի հաշվել այդ ցույցերի գործատուրների եւ այդ 3 նախագահ Ղարաբաղյան կլանի վզին դնել, կներեք, գումարները եւ այդ տնտեսական վնասի փող իրենցից գանձել։ Եթե չեք դատելու այս մարդկանց, եթե դուք թողելու եք, որ սրանք ինչ ուզում են անեն եւ ռուսական քոցի մեջքի վրա սողալը շարունակեն, ինչպես Բաքու գնացածները, նկատի ունեցեք։ Ուրեմն տնտեսական փոխհատուցում պահանջեք։ Երկիրը 4-5 տարի պարապուրտի մատնելու եւ ժողովրդի ներվերը ուտելու, ներվերի գիննել այս ժողովրդի մեջ քաոս առաջացնելու համար 1 միլիարդ դոլար, դրանք միլիարդ էլ ունեն, 10 միլիարդ էլ ունեն։ Դուք անք նշանակեք։ Ով ուզում է Ռուսաստանի շահերը պաշտպանել, $1 միլիարդ այդ խմբերի վրա գտնեք վզներին։ Ես նույնն կարող է վերաբերվել, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների շահեր պաշտպանվեն, Թուրքիայի շահեր, ով օտարի շահեր է պաշտպանում, որ խումբը։ Եվ դրանք ակնհայտ ռուսական ագենտուրան է,
ուղղակի անուղղակի, դա որը նշանակություն չունի, թե չէ շարժվեք, պարոնակ, եղբայր, ուրեմն դուք անեք եւ տնտեսական վնասը հաշվեք եւ այլն։ Հիմա ազգաբնակչությանն եմ ուզում հետեւալ նայեմ։ Դուք նայում եք թուրքական Թուրքիայում ինչ է կատարվում։ Ժողովուրդը ինչ ամստամբական վիճակի է եղել, ինչպես է կառավարությունը գործում։ Դուք տեսել եք մեր ոստիկանությունը ձեզ հետ որևէ ձևով այդպես վերաբերվի։ Իսկական պետությունների անվտանգության ուժերը գործում են հենց այնպես, ինչպես գործում է Թուրքիայում։ Անկախ են բանից, արդար են թե անարդար են։ Ուրեմն տեսեք, թե ինչպես կարելի է։ Որը մեկը թող փորձի ընդ ոստիկանի վզից կախնի, մի հատ էլ մի երկու բառ ասի։ Նկատում եք, թե չէ։ Այլապես պետության հիմքերը սրանք որոշել են քանդել վարկաբերգելով իշխանության առաջի դեմքերին եւ իշխանության բաներին։ Էլ մի հայվան կա հայտարարում է, որ եթե սա չլինի, ուրեմն Գյումրին հայտարարել փակ քաղաք։ Բա որ Հայաստանը քեզ համար, ձեր համար փակ հանրապետություն հայտարարվի ուր է ճամդամը գնալու։ Սա ինչ ձև է։ Ուրեմն կարծես թե Գյումրիի հարցը ուրեմն մենակ գյումրեցիների հարցն է։ Այդպես արեցին Արցախի բտեշխները եւ երկիրը կորավ, հիշում եք։ Ինչպես էին ասում, մեր գործերին չխառնվեք, վերջը տարան հանձնեցին Բաքու, իրենց էլ բիլիկով տարան Բաքու։ Պուտինը նվեր տվեց, նկատի ունեցեք, վզներից բռնել տվել է, սպեսնազ է կանչել, հանձնել են այդ զորամասից ռուսները թուրքերին, այսպես, ձեզ էլ են անելու, այդ պարակտումին իրար դեմ հանելուն, հանուն որ աթոռին նստեք, աշխարհում հրաշքներ են խոստանում, դու այդքան բան եք անում, այդ Գյումրիում թող չմնար այդ դոմիկները, ամեն ընտրությունից զալա են դանում, դոմիկները, ու դոմիկ եկողը պետք է սարք, ինչ չեք սարքում, այդ ասֆալտներն իմ ասում են, այդ ասֆալտներ որակ չունի, անորակ ասֆալտ դուք էլ ուրեմն անեիք, եւ այսպես, ուրեմն այս մասը դնում ենք կողքի, նայեցեք, ես ասում եմ հետեւյալը, Թուրքիայում դուք տեսնում եք ինչ է կատարվում եւ ամենայն հավանականությամբ թուլանում է սուլտանական իշխանությունը եւ դա Էրդողանի իշխանությունն է, դուք դա գիտեք։ Հիմա ո՞րն է Հայաստանի Հանրապետության անելիքը։ Ուրեմն տեսեք այս փոթորբոս ժամանակներում Ադրբեջանը լռել է, մտածել եք ինչու է լռել։ Ռուսաստանը թույնով ու թարախով է խոսում այն ղեկավարի մասին ու ձերբակալել են։ Ժողովրդի հանրապետական կուսակցության ղեկավարի մասին է խոսքը։ Նույնիսկ քծնանք այնտեղ են հասցրել, որ ասում են ավելի լավ է մեզ անկայուն, մեր մեջքին խփով Էրդողանը, որ հասկանալի չի, անկառավարելի է եւ այլն, քան թե նոր իշխանության հաղթանակը։ Մեզ, եթե այդպես է, ձեռնտու է նոր իշխանությունը Թուրքիայի։ Բայց դա մեր գործը չի, ասեմ ինչի համար, որովհետեւ ժողովրդի հանրապետական կուսակցությունը ամերիկյան ազդեցության կրող է եւ արևմտյան արժեքներ իբրև թե կրող կուսակցություն է եւ երկիրը պահելու է արևմուտքի հետ։ Մենք արևմուտքի դաշնակիցն ենք։ Այս բaragայում եթե կհաղթի նոր ուրեմն նախագահ, այս կամ անչափով Ադրբեջանից վստահաբար Թուրքիան կհեռանա, քիչ շատ, իսկ Հայաստան Հանրապետությունը կունենա իր բարեկամների միջոցով եւ Ֆրանսիան է եւ Միացյալ Նահանգներն է Հայաստանի հարաբերությունների կանոնավորման քաղաքական ուղեկիցը ուժեղացնել եւ Հայաստանի անվտանգության շեմը բարձրացնել։ Այս պայմաններում կգոլոշիանա նաեւ Գյումրի 102-րդ այս վերք տարած ուրեմն այդ բանը ռազմաբազան, որը երբեք չի եղել Հայաստանի կյանքը ցույց տվեց, որ չի եղել Հայաստանի անվտանգության երաշխավորը, բայց եղել է թույն տարածողը վարդանիկների մյուսների համար, որ անընդհատ խոսեն ռուսների ապահովության։ Ռուսները, ես էլ ասեմ, կարող են, այսին ասում եմ, եղունք ունեն, թող իրենց գլուխը քորեն։ Նա թող Ուկրաինայում հաղթեն, կպել եք այդ մեռնողին, ինչ եք ուզում, հեռու մնացեք։ Չեք հասկանում այդ կանը։ Եթե չեք հասկանում, ինչ եք մտել ընտրապայքարի մեջ։ Եվ երկրորդն էլ Գյումրիի ընտրությունները գումարի, քաղաքական ընտրություններ չեն։ Այստեղ ուրեմն քաղաքային ինքնավարության եւ այլնի իշխանությունների ձևավորման մասին է խոսքը։ Ամեն մեկ իրեն դրել է Չերչիլի տեղ եւ համաշխարհային հարցեր է քննում։ Համաշխարհային հարցեր քննող եք, հասկացեք եւ լռեք։ Գյումրիում խոսքը տնտեսական ինքնավարության եւ այլնի հարցերը ըստ Հայաստանի Հանրապետության օրենսդրության
Եվ այսպես շարունակ, այս մասը վերջացրեցինք, որ ես ձեզ խոստացել եմ հայրենիքի փրկության կոմիտեի եւ դաշնակցական Սիմոն Վրացյանի մասին չմոռանաք, ուրեմն սա շատ կարեւոր է։ Երկրորդ հարցը որ մի խոսքով ժողովուրդ ջան, այս բոլորը այդ ֆոկուսնիկներին չլսեք եւ հանկարծ չլինի որ ես տեսեք մենք չենք մասնակցում ընտրություններին եւ ուրեմն որևէ անձնական իմաստով բնական եթե չենք մասնակցում շահեր չունենք բայց ես հասկանում եմ երկրի եղած վիճակը եւ առաջարկում եմ ուրեմն քաղաքացիական պայմանագրի կուսակցության ուրեմն տեխնազոին ձայն տալ, ասեմ ինչի եմ ասում, հետո կքննադատեք, հետո կբացատրեք, որովհետև սրանք որոշել են Ռուսաստանից ռևանշը վերցնել ուրեմն Գյումրիից, սկսեն հաղթական երթը դեպի Երևան, քանի որ այդպես են որոշել եւ տապալել ձեր իսկ ընտրած իշխանությունը, դրա համար են վարկապեկում սուտ ու ճիշտ ամեն ինչ խոսում, ուրեմն այդ ընտրությունները տապալելու համար Եթե ազգաբնակչությունը մեծ թվով մասնակցի, ես վստահ եմ, որ հարցը այդպես էլ կլուծվի։ Մենք ձեզ հետ միասին հետո կգնանք ազգային ժողովի ընտրություններ եւ Հայաստանում իրական իմաստով կվերականգնենք այն պետականությունը, որը ձերն է, մերն է։ Ուրեմն, այստեղ կարող եք ասել՝ մահ Ղարաբաղյան կլանին, մահ ռուսական ագենտուրային, հետ չկասկածեք։ Եթե դրանք մնան, Հայաստան չի լինելու։ Եթե ինչ չեք հավատում, Արցախ նայեք կտեսնեք։ Քարտեզի վրա կտեք, թե նա որտեղ է եւ նրա քաղաքական, ռազմական, այսպես կոչված էլիտան ու ղեկավարություն ուր է գնացել եւ ռուսները սրանց ուր են հանձնել։ Ուրեմն այսպես։ Հիմա խոսակցություն կա։ Ես ասեմ մեր արցախցի հայրենակիցների համար, ինչ որ կլիպ է գծած ռուսական Facebook էջերում եւ նախատեսում են 50,000 անոց Արցախի ուրեմն երիտասարդյան զորակոչ կանալ տանել Ռուսաստան կռվելու ուկրաինացիների դեմ։ Այսօր նյութը գծած է, գտեք եւ տեսեք։ Ուրեմն ո՞րն է տան։ Այս Քոչարյան, Սերժ Եվան, Նեսպոլոյի նպատակը ձեզ բանակ ուղարկելն է, որովհետեւ այդ տեսքով իրենք կլողանան եւ տգլոր կմտնեն ուրեմն այդ Կրեմլի համապատասխան տեղը պատասխանատվությունից ընդմիշտ կազատվեն, կլինեն գուբերնատոր թե կլինեն չգիտեմ բդեժ թե կլինեն ծառա կամ աղա, այդ կարևոր չի իրենց համար, իրենց ունեցվածքը կփրկեն եւ երկիկ չի լինի, ինչպես որ իրենց հայրենիքը չեղա, փոքր հայրենիքը, ծննդավայրը։ Ուրեմն այսպես Այս բաները ուզում եմ ասեմ, որ պետք է ակաժների սողանենք եւ մենք մեր պետության շահերը պաշտպանենք։ Ես էլ ասեմ, որ այդ բաների տակ մեկնաբանություններ չկրեք։ Ես որոշել եմ ցուցակով հանձնել ազգային անվտանգության ծառայություն եւ ազգաններ հրապարակեմ, եթե ֆեյք չեն։ Ընդհանրապես իմացեք, դա անելու եմ, ֆեյքերն էլ եմ հանձնելու։ Ազգաններն ասել եմ, ով որ բացասական վերաբերմունք կունենա որպես ազգային դավաճանի եւ որպես թուրքի շան, էդ էլ ասեմ, թուրքի շան։ Ես այն կարծիքին եմ եղել, մնում եմ, որ ավելի լավ է մարդը չլինի հայը չապրի նորմալ, քան թե ռուսական գաղտնի ծառայության ագենտ լինի։ Հասկանում եք ոնց է։ Չկշտացակ այս կան կորուստից այս դժվարություններից հետո։ Ես սրանք իհարկե չէի ասի, եթե այս վիճակը չլներ։ Հիմա երկու բան ասեմ մնացածի մասին։ Իհարկե վիճակն այդպեսին է, կարծում եմ, որ ամսի 30-ին հարցերը կլուծվի ձեր ուզածի ձևով, եւ մենք ձեզ հետ միասին կքննենք Հայաստանի տնտեսական, սոցիալական, քաղաքական զարգացման ներքին խնդիրները կքննենք, ինչու, որովհետև այս վերակառուցումը համաշխարհային Սոդոմ Գոմորը երկար է գնալ, նկատի ունեցեք, եւ քանի որ երկար է լինելու, մենք գիշեր ցերեկ, ուրեմն չիմացած ձևով աշխարհի հարցերը չենք քննելու ենք այնքանով որքանով, դրա փոխարեն ուրեմն մենք պարտավոր ենք ձեզ հետ միասին քննել պետականության այն ձևը, կառավարման այն ուրեմն ռեժիմը, տնտեսական զարգացման այն հայեցակարգը, որը Հայաստանը կդարձնի տարածաշրջանի ամենաուժեղ պետությունը։ Ես ձեզ զգուշացնում եմ հետևյալ, ժողովուրդ ջան։ Իհարկե բոլորս կուզենք խաղաղություն, բայց մի խնդրանք ունեմ։ Հանկարծ հիմա էլ խաղաղության սինդրոմով չհիվանդանաք։ Խաղաղությունը Հայաստանից չի կախված։ Մենք խաղաղության ամենաթույլ, դժբախտաբար եւ
շատ երևի, ես չի անձամբ, ուրեմն շատ ցանկացող ժողովուրդն ենք, որովհետև դա կապված է մեր բնավորության հետ, կապված է նաև նորմալ ապրելու խնդրի հետ եւ այլն։ Բայց նկատի ունեցեք, որ խաղաղության լինել չլինելը մեզնով չի միայն։ Դրա համար հիշեք լատինական հին ասույթը եւ կառավարությունը գիշեր-ցերեկ այդպես է պիտի աշխատի, որն է։ Ուզում ես խաղաղություն, բարձր որ ուզում է, ուրեմն պատրաստիր պատերազմի, ուրիշ ճանապարհ չկա։ Ինչքան կլնես պատրաստ պատերազմի, ուրեմն այնքան կլնես խաղաղությանը մոտ։ Ես նաև իհարկե, ինչպես ասում են հայերեն խոսք կա, ասում է թշնամու փորձից օգուտն անգամ օգուտ է, փորձը հասկանալուց։ Մինչ Ղարաբաղյան կլանի երկիրը պառակտում էր, արտագաղթ կազմակերպում, հիշեք են ինչ մի վարչապետ կար, Սարգսյան, ինչ էր անունը, այն Բոյովը, որ ինչ էր ասում էր թող գնան էլի, արտագաղթեն ինչ եղել, մնան հեղափոխություն անեն, հա? Ուրեմն դա Սերժի թե Քոչարյանի նախաբանն էր, կառավարության ղեկավարն էր, հիմա էլ Մոսկվաներում կայֆ է անում ռուսների կողքին, ուրիշ բառ չեմ ուզում ասել, դուք հասկացեք ինչ։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, մինչ Հայաստանում էս վիճարներ եւ մենք մեկուսացած էինք, ընտրություններ առնելու վաճառելով էին զբաղված մարդիկ, Ալիև ասեց եւ արեց, պատրաստեց բանակը, գտավ դաշնակիցներ եւ Արցախի հարցը լուծեց իր հասկացած իմաստով։ Հիմա պարզչից էս, ուրեմն այս ճանապարհով պիտի գնալ եւ կարծում եմ դա միակ ճանապարհն է։ Պատրաստվեք հերանեկարում պետության հզարությունն այսօրվանից սկսած բանակի վերակազմությանը եւ կուսակցություններ պարտավոր են դա անելու։ Ես էլ որ ուզում եի ասեի։ Հիմա էլ այս երկրորդ մի հատ լուր է տարածվել, ազգային ժողովում չեն էլ ամաչում, ինչ են անում, քննում են եւ ասում են Հայաստանը հիմա էլ լավանում է Ռուսաստանի հետ եւ գնալու են բացատրեն ոնց որ թե ներողություն խնդրեն եւ այլն։ Ասեմ ձեզ, որպես քաղաքագիտության դոկտոր եմ ասում։ Նկատի ունեցեք, այսօր Հայաստանի Հանրապետության հետ մերձենում է Ռուսաստանը։ Հիմա այդ ապուշները իմ ասածը չեն հասկանա, որովհետև իրենց ուղեղի մեջ դա հնարավոր չի։ Իրենց ուղեղը հավի ուղեղ է, ճագարի։ Ուրեմն այսօր Հայաստանի բարեկամությունը որոնում է Ռուսաստանը ինքը Կրեմլ ինչու։ Կամ ձև է անում, կամ բովանդակային է։ Ձևը որն է։ Դուք գիտեք, որ բանի ուրեմն վերջին ամիսների նորությունը բանից հետո այդ Ալիև եւ Պուտին գզվռտոցն է։ Դուք դա տեսաք, ես անցած տարի ասում էի, որ ես չեմ բացառում Ռուսաստան, Ադրբեջան շահերի բախում եւ իրար հետ բախվել։ Ուրեմն հիմնականը Ալիևը տեսնում եք ինչ հոխորտանքով է ուրեմն ռուսների մասին խոսում, Կրեմլի հետ հարաբերվում, նույնիսկ ուլտիմատում է տալիս, որտեղ ինքը գիտի, որ այդ ինքնաթիռը խփել են ռուսները, իրեն վախեցնելու համար, իսկ ինքնաթիռներ, որ հետ է վերադարձել, իրեն ոչնչացնելու նպատակ են ունեցել, չեն ուզել խփել, բայց վախեցրել են։ Ուրեմն սա նկատի ունեցեք, հիմա քանի որ ռուսները վախեցած Ալիևին ուզում են նորից իրենց անգողին տանեն, ռևերանսներ են անում իրենց ուրեմն հետ մերձենալու համար, Ադրբեջանի մասին է։ Իսկ այս երբ որ նրանք փորձում են նկատի ունեցեք Ռուսաստանը, թուրքերի տվյալ բարակայում ասենք Ալիևի հետ մերձենալ հարաբերություններ ճշտել, այնտեղ հայկական բոբոն կանգնած է։ Հասկանում եք ինչու։ Այդ եթերը լցրել են իբր թե Հայաստանի հետ լավանալու, քաղաքական կուրսը մեղմացնելու եւ այլնի, ահա Ալիևին ասում են լսի, եթե տեղից անգողնից դուրս փախար, ուրեմն Հայաստանի հետ լավանալու ենք նկատի ունեցի, ահա թե ինչու եմ ասում, որ ուրեմն այսօր Հայաստանի Ռուսաստանն է մերձենում Հայաստանի հետ միանշանակ եւ դուք այդպես էլ ճիշտ է, շատ լավ է, որ Հայաստանում առաջի դեմքերի մեջ մի 5-6 հոգի աճեցին, բայց ազգային ժողովում այս ռևանշիստների մեջ ինչքան գնաց, այնքան տգիտությունը դարձավ ցուցադրության առարկա, որովհետև սրանք ոչ քաղաքականության հետ կապ ունեն, ոչ մի բան, իրենց խնդիրը Հայաստանն ապակայունացնել է եւ իրոջ ցանկությունները բավարարել դերներ գիտեք Կրեմլում նստած Ուկրաինայի դեմ մարդասպան պատերազմ է վարում։
Ուրեմն ես էլ նկատի ունեցեք։ Ուրեմն ես կանը կասեի, մնացածը լավ մնացեք, միշտ գիշեր ցերեկ ուրեմն ասեմ Անդրանիկ Զորավարի մի խոսքը հիշեցնեմ, երբ գլուխներդ կդնեք բարձին, դա ասում է նաև նկատի ունեցեք Ավետիք Ահարոնյանը, Ավետիս Ահարոնյանը, մի քիչ մտածեք ձեր հայրենիքի մասին։ Հիմա ես ինչ եմ ասում, մի քիչ ձևափոխված Անդրանիկ Զորավարի խոսքը։ Ուրեմն երբ գիշերը կքնեք, գլուխները երբ կդնեք բարձին, մի քիչ մտածեք ինքնիշխան անկախ Հայաստան պետության մասին, որպեսզի լինեք արժանապատիվ եւ վերջ։ Ստեսություն ձեզ։